победы, как он был от нас далек, как в костре потух. Մարդուց մարդու դառնում էին փոքրիկ ներկայացումների առանց թեմա եւ այսինքն այդ պլակատները դրական էմոցիան, որ պլակատները փոխանցել են օգնել է մարդկանց ժամանակի տեղեկատվական այդ միջոցի համատեքստում հաղթել, ապրել, մաքարել։ Մենք հնարավորություն են տալիս ուսումնասիրել նաեւ ժամանակի արվեստի իրար գեղարվեստական այդ դրսևորումները, այսինքն հայ ծաղրանկարչական, ասենք դպրոցի կամ նկարչական դպրոցի զարգացման միտումները այդ ժամանակ շրջանի հանգումները եւ այլն։ Եվ այսօր մենք տեսնում ենք, չէ՞, որ տարվա սկզբին սարսափելի մի հարցակում եղավ ծայրահեղականների դեմ, այսինքն նշանակում է, որ 21-րդ դարի սկզբում են տեղեկատվական նոր տեխնոլոգիաների դարաշրջանում են ծաղրանկարները խիստ դիպուկ են, եւ ծաղրանկարի ժանրը դնում է խիստ արդիական եւ հետաքրքրական։ Այս դեպքում 40-ականների, 41-ից 43 թվականներին պատրաստված է ծաղրանկարների համար, ես կարող եմ ասել, որ այո, գրիչը վրցին էր, վրցինը գրիչ, բայց թե գրիչը, թե վրցինը զենքեր էին, որոնք կոչում էին ճիշտ իրախներ։ Շուտովի նաև սակույթի են այդ մերդիյատիկ ապրիթյայ այդ վիստովքի, եթե, կանեշն ժը, ваши репортажи вызовут интерес у широкой публики, у широкой общественности, и они смогут, люди смогут прийти сюда, посмотреть эти замечательные фотографии, замечательные плакаты.